Հայկական երկրորդ հեռուստաընկերություն։ Հարցս ուղղում եմ երկու բանախոսներին էլ, ով կցանկանա թող պատասխանի, կամ գուցե երկուսը, չգիտեմ։ Երեկ ձեր նախկին թիմակից Իմ քայլը խմբակցության պատգամավոր ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանը, նախկին գումարման պատգամավոր է եղել, գրառում էր արել, որ հիմնվելով նաև ադրբեջանական մամուլի վրա, ես կարող եմ բառացի մեջ բերել, որ ադրբեջանական մամուլը հույս ունի, որ Սամվել Կարապետյանին իրենց կհանձնեն։ Ինչպե՞ս եք մեկնաբանում այս հայտարարությունը։ Հնարավոր համարում եք, որ խաղաղության պայմանագրի ստորագրման հետ կապված սա լինի նաև նախապայմաններից մեկը, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ 2021 թվականին Ադրբեջանը հետախուզում է հայտարարել մի շարք հայերի նկատմամբ, այդ թվում Սամվել Կարապետյանի և նաև Ռուբեն Վարդանյանի, որ այս պահին դատվում է Բաքվում։ Շնորհակալություն։ Դուք ասացիք ադրբեջանագետ, դե նման ադրբեջանագետների վերլուծությունների պատճառով էլ մենք հայտնվել ենք այս վիճակում ժամանակին։ Բացարձակ, ներողություն արտահայտությանս, տխմարություն է այս վերլուծությունը, որևէ արձագանք, մեկնաբանություն սրան չի էլ կարող հնչել։ Հանրային ռադիո։ Ես էլ կթողնեմ առանց մեկնաբանության, որովհետև կոնսպիրոլոգիաներին երբեք չեմ հավատացել և չեմ էլ ուզում, որ ինչ-որ մեկը հավատա։ Հանրային ռադիո։ Շնորհակալություն։ Իմ հարցը անհետ կորածների հարազատների բարձրաձայնած խնդրին է վերաբերվում։ Նրանք արդեն երկրորդ օրն է շարունակում են փակ պահել Բաղրամյանը և ասում են, որ իրենց միակ ակնկալիքն այն է, որ Արմեն Աբազյանին փոխարինող պաշտոնյան կհանդիպի նրանց հետ և նույնքան սրտացավ կլինի այդ հարցերում, որքան որ Աբազյանը։ Ես ուզում եմ հարցնել, դուք արդեն ունեք քննարկումներ, թե ով է լինելու այդ պաշտոնյան և ունեք ժամկետներ որոշակի, որովհետև ծնողները ժամ առ ժամ սպասում են այդ հայտարարությանը և նաև նրանք ակնկալում են, որ Թուրքիա այցի շրջանակներում կքննարկվեն նաև հումանիտար հարցեր գերիներին վերաբերող։ Գիտեմ, որ օրակարգի մասին դեռ հայտարարություն չկա, բայց ձեր կարծիքն եմ ուզում լսել, կքննարկվեն արդյոք նաև նման հարցեր։ Շնորհակալություն։ Տեսեք, ձեր հարցի մեջ մի քանի հարց է ըստ էության թաքնված, ոչ թե թաքնված, այլ պարունակվում։ Առաջինը ես պետք է նշեմ, որ մենք հասկանում ենք այն վիշտը և այն իրավիճակը, որում գտնվում են այն անձինք, ովքեր ունեն անհետ կորած ընտանիքի անդամներ, որպես զինված ընդհարումների միջազգային իրավունքի հետ որոշակի առնչություն ունեցող մարդ, ասեմ, որ սա ամենապրոբլեմատիկ կատեգորիան է առնվազն 20-րդ, 21-րդ դարի բոլոր պատերազմներում, որովհետև անհետ կորածների պարագայում շատ դժվար է որևիցե եղանակով գործընթացները այնպես ծավալել, որովհետև տեղեկատվության բացակայության հիման վրա է ամբողջ գործընթացը կառուցվում։ Մենք երեկ էլ կառավարության, երեկ առաջ օրը կառավարության հարցը պատասխանի ժամանակ հնչեցվեց հարց և կառավարության ղեկավարը վարչապետ Նիկոլ Փաշինյանը հստակ նշել է, որ հանդիպում է ունեցել վերջերս անհետ կորած անձանց հարազատների հետ, հարցադրումներ են հնչել, այդ հարցադրումները պետք է հստակեցվեն, որ այդ հանդիպումները կունենան պարբերական բնույթ։ Ես ուզում եմ հավատացնեմ ցանկացած անձի, ով ունի անհետ կորած բարեկամ և հարազատ, որ որևիցե պետության համար սա ինչ-որ մի ձեռնտու իրավիճակ չի ունենալ անհետ կորածներ։ Մենք ամեն ինչ պետք է անենք, որ հնարավորինս այդ անձանց վերաբերյալ տեղեկատվությունը, նրանց ճակատագրի հետ կապված տեղեկատվությունը դառնա վերջնական, հասանելի և ավարտական։ Մենք աշխատելու ենք այդ ուղղությամբ և այդ աշխատանքները կրելու են շարունակական բնույթ և սա կառավարության և հանձնառությունն է և մեր միջազգային հանձնառությունն է և կառավարությունը երբեք չի զլացել այս առումով գործընթացներ ծավալելու։ Ինչ վերաբերում է այն անձին, որ զբաղվում է անմիջականորեն այդ հարցերով, հա, չպետք է մոռանանք, որ անկախ նրանից, թե ով ինչ պաշտոն է զբաղեցնում, մենք ինստիտուցիոնալ մոտեցում ունենք և այդ ինստիտուցիոնալ մոտեցումը շարունակվելու է։ Այսինքն կոմունիկացիան և աշխատանքը այդ անձանց հետ պետք է շարունակվի և շարունակվի բոլոր մակարդակներում։ Ես ևս մեկ անգամ պետք է ասեմ, որ ես հասկանում և կիսում եմ և այն վիշտը և մտահոգությունը, որ ունեն այդ անձինք, դա ամենաբարդ կատեգորիան է, ռազմական գործողությունների արդյունքում, հա, նման իրավիճակում հայտնված անձանց, բայց նաև պետք է հասկանալ, որ որևիցե պետություն, նույնիսկ ամենաավտորիտար պետությունները շահագրգռված չեն ունենալու մեծ թվով կամ նույնիսկ որոշակի թվով անհետ կորածներ։ Մենք աշխատում ենք այդ ուղղությամբ և շարունակելու ենք աշխատել, որտեղ դա պետության հանձնառությունն է։ Ինչ վերաբերում է մնացած հարցերին, կարծես թե ինձ թվում է մենք այլ հարցերի շրջանակներում դրանք կամփոփենք։ Ֆակտոր։ Ֆակտոր TV, Մանյա Պողոսյան։ Ստամբուլում Փաշինյան-Էրդողան հանդիպման ընթացքում հնարավոր է որևէ փաստաթղթի ստորագրում, թե ոչ, արդյոք ի վերջո կյանքի կկոչվի երրորդ երկրների քաղաքացիների և դիվանագիտական անձնագիր ունեցողների համար հայ-թուրքական սահմանի բացման նախապես ձեռք բերված պայմանավորվածությունը, և որպես հարցի շարունակություն վարչապետի խոսնակը երեկ ասել էր, որ Փաշինյան-Ալիև հանդիպում նախատեսված չէ, այնուամենայնիվ հնարավոր է պատրաստից որևէ հանդիպում տեղի ունենալ և քննարկում ձեռք բերվի խաղաղության պայմանագրի ստորագրման վայրի հետ կապված, և նաև այս այցին ընդառաջ Ալիևի կողմից հերթական անգամ խոսեց ադրբեջանցիների այսպես կոչված պատմական հայրենիք վերադառնալու մասին, արդյոք սա համարում եք նախապայման խաղաղության պայմանագրի ստորագրման և ադրբեջանական այս նախապայմանի ի պատասխան արդյոք Հայաստանը դիտարկում է հայերի Բաքու, Սումգայիթ, Արցախ վերադառնալու հարցը։ Շնորհակալ եմ։ Մենք մշտապես փորձում ենք կառուցել հայ-թուրքական հարաբերությունները հայ-ադրբեջանական հարաբերությունների կոնտեքստում, բայց պետք է հաշվի առնենք, որ Հայաստան-Թուրքիա երկկողմ հարաբերությունները ունեն կարևոր նշանակություն, հաշվի առնելով, որ մենք չենք կարող փոխել աշխարհագրությունը և մենք պետք է մեր հարևանների հետ ունենանք բարիդրացիական հարաբերություններ, որոնք հնարավորություն կտան այս փոթորկող աշխարհում ձևավորել այնպիսի միջավայր, որը թույլ կտա երկարատև և կայուն խաղաղության բերի տարածաշրջանում։ Հատկապես այս զարգացումների ֆոնին մեծ նշանակություն ունի ուղղակի կապերը, որոնք և ամրապնդում են վստահությունը և հնարավորություն են տալիս, հա, ըստ էության, պարզաբանել այն բոլոր հարցերը, որոնք կարող են առաջանալ երկկողմ հարաբերությունների շրջանակներում։ Սա մեկ։ Ինչ վերաբերում է փաստաթղթերի ստորագրմանը կապված երրորդ դիվանագիտական անձնագրեր կրող կամ երրորդ պետության քաղաքացիների Հայաստան և Թուրքիա առանց հատուկ արտոնագրի այցելության հնարավորության հետ, ապա դուք գիտեք, որ մենք ավելի լայն օրակարգ ունենք և մենք ըստ էության մշտապես խոսում ենք և շարունակելու ենք խոսել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների նորմալացման, նորմալ բնականոն դիվանագիտական հարաբերությունների հաստատման և այդ հարաբերությունների հաստատումից հետո առավել ակտիվ, հա, հնարավորություններ ընձեռելով մեր քաղաքացիներին, տնտեսվարողներին, առևտրային, տնտեսական և այլ հարաբերությունների մեջ մտնելու Թուրքիայի Հանրապետության հետ։ Ինչ վերաբերում է այլ հարցերին, ենթադրություններ կարելի է շատ անել, բայց ես նախապայմանների մասին է։ Տեսեք, խաղաղության համաձայնագրի տեքստը համաձայնեցված է։ Դա նշանակում է, որ բոլոր հոդվածները համաձայնեցված են։ Հիմա մենք կարող ենք խոսել պայմանագրի կնքման ժամանակի և վայրի մասին։ Իհարկե, շատ կարևոր է, որպեսզի կողմերի միջև լինեն այնպիսի կառուցողական հարաբերություններ, այնպիսի փոխադարձ վստահության մթնոլորտ, որը թույլ կտա, հա, նախապատրաստել այդ պայմանագրի ստորագրման գործընթացը։ Այս առումով իհարկե տարածաշրջանային կոնսենսուսը հարցի վերաբերյալ մեծ դերակատարություն ունի և մեր հարաբերությունների հարևանների հետ և հարևանների դրական դիրքորոշումը խաղաղության գործընթացի վերաբերյալ շատ կարևոր գործոններ կհանդիսանան իրական խաղաղության հաստատման համար։ Փախստականների վերադարձի մասին, մասնավորապես այս նախապայմանի, թերևս հանրությունը տեղյակ չի, խաղաղության պայմանագրի կետերում սա ներառված է, թե ոչ։ Ես եւս մեկ անգամ պետք է նշեմ հետեւյալը։ Ցանկացած տեսակի խաղաղության պայմանագիր, ցանկացած տեսակի բնականոն հարաբերությունների հաստատման ուղղված փաստաթուղթ պետք է հիմնված լինի փոխադարձ վստահության եւ, սենց ասեմ, կոնսենսուսի, այսինքն միջազգային հանրության մոտ առկա կոնսենսուսի հետ կապված։ Մենք քննարկում ենք այս հարցերը այս համատեքստում եւ ես չէի ուզենա, որ մենք ինչ որտեղ, ինչ որ, չգիտեմ, լրատվամիջոցի կամ մեկ այլ լրատվամիջոցի, որը հղում է կատարում մեկ այլ լրատվամիջոցի, որը հղում է կատարում մի փաստաթղթի, որից հետո որը հղում է կատարում մեկ պաշտոնատար աղբյուրի եւ ասենք որ գիտեք, սա դարձել է նախապայման կամ բան։ Ես կխնդրեմ, որպեսզի լրատվամիջոցները եւս այս գործընթացում փորձեին հնարավորինս հա աջակցող դիրքորոշում բռնեն, որովհետեւ մենք ըստ էության ասում ենք հետեւյալը. խաղաղության պայմանագրի տեքստը համաձայնեցված է, մենք այդ տեքստով շարունակում ենք առաջ եւ շատ կարեւոր է հիմա ձևավորել հատկապես այն զարգացումների լույսի ներքո, որը առկա է այսօր մեր հարավում կամ մեր հյուսիսում, գիտեք բոլորդ, անհրաժեշտ է ունենալ այնպիսի փոխվստահության միջավայր, որը թույլ կտա երկարատև կայուն խաղաղություն կնքել։ Այսքան։ Ազատություն։ Պարոն Հովհաննիսյան, Թուրքիա կատարած այցի օրակարգի հետ կապված ինչ կարող եք տեղեկացնել, ինչ օրակարգով է լինելու, եւ ընդդիմությունը մեղադրում է իշխանությանը ֆեյսբուքյան արդարադատություն իրականացնելու մեջ, մասնավորապես հղում անելով վարչապետ Նիկոլ Փաշինյանի ֆեյսբուքյան այն գրառմանը, որով նա Սամվել Կարապետյանին էր արձագանքում, ասելով, որ հիմա ես քեզ իմ ձևով կմիջամտեմ, ստահակ, ավելի ճիշտ ձեզ, եւ ավելի ուշ էլ գրեց, որ պետության համը բերաններդ կմնա, որից հետո տեղի ունեցան գործողությունները Սամվել Կարապետյանի դեմ։ Ինչպես եք արձագանքում այդ քննադատությանը, որ իշխանությունն այսօր վարչապետը ֆեյսբուքյան արդարադատություն է իրականացնում, այսինքն սպառնում է, որից հետո հետևում են իրավապահ մարմինների գործողությունները։ Շնորհակալություն։ Նախ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի այցի վերաբերյալ Թուրքիա գործընկերս պարոն Վարդյանը հենց նոր մանրամասն ամեն ինչ ներկայացրեց, եւ ես էլ զուտ կավելացնեմ, որ սա մեր որդեգրած բալանսավորման եւ բալանսավորված քաղաքականության ուրեմն շրջանակներում է, եւ ինչպես պարոն Վարդանյանն էլ իրավացիորեն նշեց, հատկապես ուրեմն աշխարհաքաղաքական այս զարգացումների ֆոնին չափազանց կարեւոր է հարևան երկրների հետ ուրեմն ուղիղ հարաբերությունների հաստատումը առանց երրորդ երկրների միջամտության եւ միջնորդության։ Եւ անդրադառնալով միջամտությանը, ձեր մյուս հարցին կապված Սամվել Կարապետյանի հետ, դուք ասում եք, վարչապետը սպառնաց եւ Սամվել Կարապետյանի նկատմամբ քրեաիրավական գործողություններ տեղի ունեցան։ Ոչ, Սամվել Կարապետյանը սպառնաց եւ նրա նկատմամբ քրեաիրավական գործողություններ տեղի ունեցան։ Ես քրեաիրավական գնահատական բնավ չեմ կարող տալ եւ չեմ էլ պատրաստվում տալ որպես քաղաքական գործիչ, բայց երբ որ այլ երկրում կենսական շահեր ունեցող մարդը գալիս է եւ տվյալ քաղաքական իրավիճակում, տվյալ կոնտեքստում հայտարարություն է անում օգտագործելով խմբակ եւ տարբեր այլ արտահայտություններ, ասելով, որ քաղաքական գործիքակազմը կամ քաղաքական գործիչները եթե չկարողանան, ասել է թե եթե քաղաքական գործիքակազմը չաշխատի, մենք ուրեմն մեր ձևերով կփորձենք հարցեր լուծել։ Դե Սա ձևը կարող է ներողություն, լինել, ներողություն, օրինակ, ցույցի Հայաստանի միջոցով, Հանրապետությունում բողոքի ցույցը ակցիաները, քաղաքական ճիշտ է։ գործիքակազմ է, հարգելի լրագրող։ Ցույցը, ներողություն, անջատեք ձեր խոսափողը, ես պատասխանեմ ձեր հարցին։ Ցույցերը, հանրահավաքները, անհնազանդությունները օրենքի սահմաններում եւ առանց սահմանադրական կարգը տապալելու պրոցեսների եւ կոչերի, դրանք քաղաքական գործիքակազմեր են։ Այն ինչ որ ասել է Սամվել Կարապետյանը, բացարձակապես կապ չունի քաղաքական գործիքակազմի հետ եւ դրա մասին ինքը հայտարարում է իր բերանով։ Ասում է, եթե քաղաքական գործիչները չհաջողեն, մենք մեր ձևերով ուրեմն հարցերին կմիջամտենք կամ չգիտեմ արդեն այնտեղ ինչ է ասել, բայց կոնտեքստը ըստ էության այն մասին է, որ մարդիկ ունենալով այլ երկրում կենսական շահեր, գալիս են Հայաստանի Հանրապետություն եւ պետությանը սպառնում են, ինչից հետո բնականաբար պետք է գնահատական տրվի եւ քաղաքական, եւ քրեա իրավական։ Եւ ինչպես այո, իրավացիորեն պարոն վարչապետն ասել է, պետության համը պետք է մնա նրանց բերանում։ Եւ հիմա այդ պրոցեսի մեջ ենք մենք գտնվում, հարգելի գործընկերներ։ Իսկ մնացածը գտնվում է քրեաիրավական տիրույթում, եւ եթե պարոն Վարդանյանն այս առումով ավելի մանրամասն ասելիք ունի, Ներողություն, դիտարկում, եթե պարզվեց այդ քննության ընթացքում, որ նա բռնությամբ իշխանությունը զավթելու կամ պետության դեմ որևէ գործողություն իրականացնելու մտադրություն չի ունեցել, նրան ազատ կարձակեն, այսինքն եթե նա փորձի բացատրել, թե ինչ նկատի ուներ, որովհետև սա դիտարկվում է եւ քաղաքական գործիչներ, եւ ընդդիմության կողմից որպես քաղաքական հաշվեհարդար։ Տեսեք, նախ սկսենք նրանից, որ պետության մեջ այլ պետություն գոյություն ունենալ չի կարող։ Սա ամենավատ, ամենավտանգավոր երևույթն է, որ կարա գոյություն ունենա ընդհանրապես որևիցե երկրի համար։ Սա տապալված պետության ձևավորման լավագույն եղանակ, վատթարագույն կամ լավագույն կամ վատթարագույն եղանակներից մեկն է, դե երբ դու ունես պետություն, բայց պետությանը զուգահեռ ներսում ձևավորում է պետությանը նմանակող մեկ այլ կառույց։ Եւ այս տեսանկյունից իհարկե չի կարող լինել որևիցե իշխանություն Հայաստանի Հանրապետությունում, որը չի հանդիսանում Հայաստանի Հանրապետության իշխանությունը, որը նախատեսված է սահմանադրությամբ։ Այդ տեսանկյունից եւ մեր քաղաքական գործիչները, եւ մեր քաղաքացիները, եւ այն անձինք, ովքեր որևիցե եղանակով մասնակցում են քաղաքական կամ այլ գործընթացներին, պետք է հաշվի առնեն, որ ցանկացած կոչ, ցանկացած ելույթ, ցանկացած հրապարակում, որը գտնում է սահմանադրության եւ օրենսդրության շրջանակներում, ընդունելի է եւ պաշտպանվող է։ Սրա հետ զուգահեռ ցանկացած տեսակի իրական սպառնալիք, հա, որը կարող է դրսևորվել այնպիսի եղանակներով, որը կարող հանգեցնի սահմանադրության մեջ նախատեսված ընդարձակ կարգերի խարխլմանը, չի կարող անտեսվել։ Քրեիրավական գնահատական իհարկե մենք չենք հնչեցնի, որովհետև մենք դատարան չենք։ Հայաստանում արդարադատություն իրականացնում են դատավորները Հայաստանի Հանրապետության սահմանադրության համաձայն։ Դուք ձեր կողմից արտահայտություններ նշեցիք, այս կարգի արդարադատություն, այն կարգի արդարադատություն, ես բազում անգամներ ասել եմ եւ մենք կրկնում ենք, որ յուրաքանչյուր պաշտոնատար անձ պարտավոր է առաջնորդվել օրենքով, սեփական համոզմամբ, իսկ դատավորը նաև գտնում է երդման տակ եւ պետք է, եւ ոչ միայն դատավորը, այլ նաև արդարադատություն իրականացնող եւ արդարադատության իրականացման օժանդակող բոլոր կառույցները գտնվում են երդման եւ համապատասխան պարտավորությունների ներքո եւ նրանք պետք է կատարեն իրենց պարտավորությունները։ Ես չեմ ուզում քրեիրավական որոշակի գնահատականներ տալ, որտեղ այդ գնահատականները մերը չեն, եւ չեմ ուզում, որ սա դիտարկվի որպես որևիցե եղանակով միջամտություն արդարադատության իրականացմանը, բայց առնվազն մոտավորապես պատկերացրեք, երբ որ պետական իշխանությունը գալիս է, որպեսզի օրենքով նախատեսված գործընթաց ծավալի եւ բախվում է մի, այս պարագայում ես խմբակ եզրույթը օգտագործում, խմբակի հետ, որը ասում է պետական որոշումը չի կատարվելու։ Սա այդ failed state-ի կամ տապալված պետության ձևավորման ամենավտանգավոր բաներից մեկը կարող լինի։ Պետության գործողությունները երբեք որևիցե կողմից չպետք է վիճարկվի։ Իհարկե, եթե պետությունը գործում է սահմանադրության եւ օրենքների շրջանակներում, բայց համենայն դեպս երկար խոսեցի մի քիչ, համենայն դեպս տեսեք, ցանկացած սպառնալիքի իրական լինելու գնահատականը պետք է տա դատական իշխանությունը, բայց անտեսել նաև սպառնալիքի իրական լինելը կամ այդ սպառնալիքի կամ սպառնալիքի լեզվով խոսալը, որը կարող հանգեցնի սահմանադրության խախտմանը, մենք չենք կարող անտեսել։